Բարև, այսօր ես քեզ կպատմեմ 2025-ի նորությունները, ինչ գնացինք։ Ռոբոտները խլում են մեր աշխատանքը, բայց լավ իմաստով։ Ռոբոտ հիմա կարող է սովորացնել երեխային հոգ տանել հիվանդին, նույնիսկ ճաշ պատրաստել։ Մտածիր, եթե ռոբոտը փոխարիներ ուսուցչին, դու ավելի լավ կսովորեիր, թե կխաղայիր։ Փողոցներում էլ չեն լինի աղմկոտ մեքենաներ։ Ինչ հրաշք։ Մեքենաների մեծ մասը այլևս չի աղտոտում օդը, ուրեմն այլևս սև ծուխ չես տեսնի ու օդը մաքուր կլինի։ Երևի մի օր բոլոր մեքենաները կհայտնվեն վայրեջքի ռեժիմում ու մարդիկ ուղղակի կթռչեն աշխատանքի։ Գիտեիր, որ աշխարհում ամենաշատ մարդկանց բնակեցնող քաղաքը դա Տոկիոն է, որտեղ ավելի քան 37 միլիոն մարդ է ապրում։ Դա մոտավորապես ավելի շատ է, քան մի ամբողջ երկրի բնակչություն։ Առաջին ավտոմրցույթը տեղի ունեցել 1895 թվականին։ Մասնակից մեքենաները հազիվ էին շարժվում, բայց դա դարձավ ավտոսպորտի սկիզբը։ Աշխարհում ամենաշատ արտադրված մեքենան դա Toyota Corolla-ն է։ Ամբողջ աշխարհում ավելի քան 50 միլիոն Toyota Corolla-ն է վաճառվել։ Ավտոմեքենաների առաջին լուսացույցները օգտագործվել են ձիավարության համար։ Նախքան մեքենաների տարածված դառնային մարդիկ օգտագործում էին լուսացույցները կառքերի երթևեկության կարգավորելու համար։ Ավտոմեքենաներ կան արդեն 100 տարուց ավելի։ Մեքենաներից մեկը ստեղծվել է 1886 թվականին Կարլ Բենցի կողմից և այն ավելի շատ կարերի նման էր, քան մեր ժամանակակից մեքենաները։ Այսքանով մենք ավարտեցինք մեր այսօրվա հետաքրքիր վիդեոն։ Կհանդիպենք մյուս կիրակի օրը։